Ամբողջ մենք մարզը 53 դեղատնային ծառայություններից են օգտվել եւ ֆիրմաներից։ Այս 53 թիվը արդեն խոսում է, որ մրցույթ կա։ Բայց որ այդ մրցույթը անցկացվել է գործընթացի որոշակի թերացումներով, դրա պատճառը անցկացնողը չի, դրա պատճառը, որ մենք չունենք գնումների համակարգողի մասնակիտացում ունեցող անձնավորություն։ Այսինքն հիմա են սկսել։ Բայց երկու տարի դու ինձ մեղադրում ես, որ լավ չեմ անում, չեմ անում։ Եղբայր երկու տարի առաջ անել էս գործընթացը, ունենա իր գրումները համակարգողի մասնագետ եւ իրանից է պահանջել, իզնիդ չէ։ Ես պատվիրատու եմ, ես քեզ ասում եմ, գնա ինձ 10 հատ անալգին բերի, 10 հատ դիմետրոլ։ Հասկացա՞ր, ես գործ չունեմ, դու ինչ եղանակով ես բերում, մրցույթով ես բերում, բանակցային, դա բացարձակ ինչի, դա բժշկի ինչ կուրսն է։